Երեք պարզ դարձավ, թե երբ է ավարտվելու ամեն տարի գարնանը հեռուստասերիալը և արդյոք ունենալու է երկրորդ եթերաշրջան։ Ինչպես նշել էինք մեր հետևորդներին, հեռուստասերիալի ռեժիսորը Քաջայրը նշել էր ամիսներ առաջ, որ հեռուստասերիալը եթերում է լինելու մինչև դեկտեմբեր ամիս։ Միայն երեք պարզ դարձավ ամեն տարի գարնանը հեռուստասերիալի վերջին սերիայի ցուցադրման հստակ օրը։ Այս մասին հայտնել է պրոդյուսեր Ելենա Աշակյանը։ Վերջին սերիան ցուցադրվի դեկտեմբերի 30-ին, տարվա նախավերջին օրը։ Թեև շատերը կարծում էին, որ արդեն ավարտվում է սերիալը և մնացել է ընդամենը մի քանի սերիա, քանի որ գլխավոր դերասանուհի Մերի Հակոբյանը չի մասնակցում նկարահանումներին, իսկ Արսենն ու Մարին արդեն միասին են, բայց այն եթերում կլինի ևս 1.5 ամիս։ Այն հարցին, թե ամեն տարի գարնանը հեռուստասերիալը ունենալու է երկրորդ եթերաշրջան, թե ոչ, Ելենա Աշակյանը պատասխանել է, որ ոչ, նոր նախագիծ է սպասվում, որը լինելու է շատ հետաքրքիր և գլխավոր դերերում լինելու են բոլորի կողմից շատ սիրված դերասաններ Էթերի Ոսկանյանը և Թելման Խաչատրյանը։ Նրանք միասին խաղացել են մեր թաղի տղերքը հեռուստասերիալում։ Դերասանները այս պահին էլ գտնվում են ԱՄՆ-ում։ Որոշ ժամանակ առաջ պրոդյուսեր Ելենա Աշակյանը գտնվում էր Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որտեղ նկարահանումներ են իրականացրել Էթերի և Թելմանի մասնակցությամբ։ Սա հենց նոր հեռուստասերիալի նկարահանումների սկիզբն է եղել։ Ելենա Աշակյանն էլ հաստատել է, որ նկարահանումները սկսել են հենց Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Սպասվում է շատ հետաքրքիր ու ռոմանտիկ հեռուստասերիալ։ Բաժանորդագրվեք, որպեսզի տեղեկանաք, թե երբ եթերում կլինի նոր հեռուստասերիալը, և գրեք մեկնաբանություններում, թե որ դերասաններին կուզեք տեսնել այս նոր սերիալում։ Ես Աշունը շատ եմ սիրում, այ որ ցուրտ է, որ հիվանդանում ենք, այ էդ չեմ սիրում հետևանքները, այսպես ասած չեմ սիրում, չնայած Աշնան առաջին կեսը բավականին տաք ու արևոտ է եղել, հիմա արդեն ցրտում է, ձմեռը ընդհանրապես չեմ սիրում ու հիմա անհամբեր, չնայած ամառը դեռ կարելի ասել նոր ավարտվել, բայց ես անհամբեր սպասում եմ նոր ամռանը։ Արդ խնդրում եմ ուշադիր նայեք մագային, ոնց հայրը, որ շուտ ասեմ կեք, հելը փռայլը պտտվի։ Շատ ծիծաղալու է, լավ լավ սաների։ Այս ենց այնքը գալիս եմ կեքի, թե չէ գիտեք սիրուր աղջիկա, չէ հա։ Եսի ոչ ենց ենց եղ է, այս որը կսողծ եմ բարի ագնացիմ։ Բայց դու տես է, հայլու մեջ կեր։ Չէ, հետևի չի ելում։ Չէ ես որոնգ է, նստը պավրությունը Ոնց ես էի բրդ։ Հնդամ։ Նո կոմենտ, օքի։ Բարի գիրակ նույրը առավոցրելի հետևորդներ, չնայած բոլորը գիրակի է, բայց ես նկարահանման եմ, գնում եմ աշխատանքի և ինձ շատ հետաքրքիր է, ես վերջին շրջանում վիդեոներ եմ տեղադրում նկարահանման հրապարակից արագ ֆորմատով, ինձ շատ հետաքրքիր է, ձեզ դուր է գալիս թե չէ։ Հիմա ներքևում պատվանք թողնեմ, որպեսզի գիրեք դուր է գալիս թե չէ, արժե շարունակել նման ֆորմատով վիդեոներ տեղադրել թե չէ, բոլորից լավ օր։ Ավելի լավ ներսում։ Ավելի նավար մուկ տոմպ է, որ նա միստան չէ լինի։ Ավելի նսի չէ։ Սերիա 2, տեսանյոթ։ Պատրաստ։ Գնաց։